Գյումրուպետական մանկավարժական ինստիտուտի լրագիրն է եթերում բարի երեկո, տաղավարում ձեզ հետ Զարուհի Պնդուկյանն է։ Այսօր 8 մայիսի, հաղթանակներով հարուստ ամսի։ 1992 թվականին այսօրը հայազգի հերոսները ազատագրեցին Շուշին, հայության երբեմնի ամենակարևոր կրթական, մշակութային և քաղաքական կենտրոններից մեկը։ Այսօր հաղթողի հոգեբանությամբ առաջ ենք ընթանում թերթելով պատմության էջերը, մեր սերունդներին փոխանցելով հաղթական ոգին։ Գյումրուպետական մանկավարժական ինստիտուտը համարվելով միակը Հայաստանի Հանրապետությունում, որն ունի ռազմական ամբիոն, տարիների ընթացքում ձևավորել է հայրենասեր կրթելու իր սովորույթները։ Արցախյան պատերազմում բեկումնային դարձած հայոց մեր ուրիազին ուժի փառքը համարվող Շուշիի ազատագրման մասին արդեն տարիներ շարունակ խոսվում, քննարկվում և մեկնաբանվում է։ Հաղթանակի գնահատումով է վարձանում հայրենասիրական ոգին, հաղթանակի դասն է կրթում մեր օրյազին որին, մեզ ապրողների ստիպում գոնե մտքում խոնարվել հանուն հաղթանակի ու հայրենիքի արժանապատվության կյանքը նվիրված հերոսների առաջ։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի նախազինու կոչային բաժնում կրթվում են մեր օրյա ապագա սպաները, որոնք ոչ պակաս արիությամբ և հայրենասիրությամբ պատրաստ են պայքարել հանուն խաղաղության։ Ամբիոնը գործում է բավականին երկար տարիներ, 1986 թվականից, այսօր ամբողջ հանրապետությունում միակ բուհն է, որ ունի ռազմական ամբիոն և գործում է այսօր իր ողջ ծանրաբեռնվածության պլանով հանդերձ։ Առավոտյան լույսը բացվելուն պես Կատյա Նևեդիտ աշտապում են դասի, բազում հայացներն ու արտահայտությունները զարմանալի չեն նրանց համար, նրանք վստահ և պատվով կրում են զինվորականի համազգեստը, տղաների հետ հավասար, երբեմն նրանցից էլ լավ, կատարում են բոլոր առաջադրանքներն ու պարտականությունները։ Երևի անսովոր է, տղամարդիկ են եղել բանակային գործի մեջ, ռազմական գործի մեջ, դրա համար նրանց երևի անսովոր է։ Հայկական բանակը ստեղծվել է այն ժամանակ, երբ մեր պետությունը կաթվածահար էր, թե շրջափակումներով, թե մեր դեմ հղված պատերազմով, բայց մեր ազգի հերոսները կարողացան բարձր պահել հայազգի պատիվը, այսօր հայրենասիրական ոգով և ուժով այդ կարը պատրաստ է ելնել մարտի և պայքարել իր ժողովրդի անկախության համար։ Պատրաստ եմ պատերազմին ամեն կնով, սիրտ ու հոգին տնելով, ամեն ձևի, հաղթանակին, որովհետև կա մեր մեջ հաղթանակի ոգին։ Շատ մեծ է ցանկությունը ծառայել բանակում, որովհետև չէ, որ մենք ընտրել ենք այս մասնագիտությունը և պարտավոր ենք ծառայել հայրենիքի համար։ Մայիսը հայ ժողովրդի պատմության ողջ ընթացքում հատուկ նշանակություն է ունեցել։ Մայիսը կարելի է համարել հաղթանակների ամիս, ավարյալի ճակատամարտը, սարդարապատը, հայրենական մեծ պատերազմը և իհարկե Շուշիի հաղթանակը։ Վերջինը ևս մեկ անգամ հաստատեց, որ հայ ազգի ոգին անպարտ է։ Շատ երեխաներ ունենք մեր մոտ սովորող, որոնք որ ազատամարտիկների երեխաներ են, մեծ հպարտությամբ են գալիս, հագնում են համազգեստ և սովորում են։ Նաև ունենք երեխաներ, որոնք որ զոհված ազատամարտիկների երեխաներ են։ Զենք աղջիկների համար չէ, այսօր կարծիքը տարածում են ԳՊՄ-ի ռազմական ամբիոնի առաջին կուրսի տղաները, բայց արի ու տես ոչ միայն աղջիկները տղաների հետ հավասար կարող են զենք բռնել, այլև քանդել ու հավաքել վարկյանների ընթացքում, դա էլ քիչ չէ անգամ առաջացնել նրանցից։ Հիզոր բանակ ունենան աշորայլություն չէ, այլ գոյատևման իսկական երաշխիկ, հայազգի ներկան ու շարունակությունը նրանք էլ, ստանալով համապատասխան կրթություն հայոց բանակի սպայի կոչում ու սերին, ԳՊՄ-ի ռազմական ամբիոնի ուսանողները նույն ոգով և հայրենասիրությամբ արդեն դպրոցում պատրաստելու են մեր վաղվա սպաներին ու հայոց բանակի արժանի զինվորներին։ Նոր կազմավորված հայոց բանակի առաջին զինվորներ բարով գնացեք։ Զարուհի Պնդուկյան, Տարոն Բալոյան, ԳՊՄ-ի լրագիր։ Հայոց հաղթանակների գործում մեծ է ֆիդայական շարժման և անհատ հայդուկների դերը։ Գարեգին Տեր-Հարությունյանի, ազգային հերոս Գարեգին Նժդեի կյանքի էջերն է թերթել Սեդա Հակոբյանը։ Ապրել ու կործել միայն այն բանի համար, որի համար արժե մեռնել, և մեռնել միայն այն բանի համար, որի համար արժե ապրել։ Գարեգին Նժդեհը լայն հանրությանը հայտնի է առաջին հերթին որպես զորավար և պետական գործիչ, իսկ որպես մտածող, սոսկ հատվածաբար ներկայացվող իր խորիմաստ ու սեղմ ասույթներով։ Վերջին հանգամանքը նրա կերպարն ամբողջության մեջ պատկերացնելու հնարավորություն չի տալիս, ուստի չի գիտակցում նրա հոգևոր ժառանգության վիթխարի նշանակությունը։ Գարեգին Նժդեհը, Տեր Հարությունյանը, ծնվել է 1886 թվականին Նախիջևանի Կզմուտ գյուղում։ Նա գործուն մասնակցություն է ունեցել հայ ժողովրդի մղած հերոսական պայքարին, սակայն Նժդեհի փառքի պսակը Զանգեզուրում նրա մղած հաղթական ցուցազնամարտն է եղել։ Եթե այսօր Զանգեզուր այո գտնվում է Հայաստանի Հանրապետության կազմում, մենք պարտական ենք Գարեգին Նժդեհին։
Բոլշևիկների վերաբերյալ նա փայլուն կանադական է տվել, իմ կարծիքով նշել է, պետք է թաղել բոլշևիզմի ուրվականը, վրան մի քարտ դնել ու գրել, իրենք կարմիր կորզերս են։ Բոլշևիկյան իշխանությունը գալիս է Հայաստան, որ հաստատվի բոլշևիկյան կարգեր, եւ այդ ժամանակ եղբայրասպան կռվից խուսափելու համար նժդեհ կամավոր հայտարարում է, որ ես թողնում եմ Զանգեզուրը հեռանում, որպեսզի եղբայրասպան պատերազմ չսկսի հայերի միջև բոլշևիկների եւ դաշնակցականների միջև։ Նժդեհը երբեմն ստիպված է լինում չհնազանդվելու վերին իշխանության հրամաններին, չընդունելով Հայաստանի Հանրապետության զինվորական նախարարի Զանգեզուրը թողնելու հրամանը, նախ ընտրեց մնաց Սյունիքում եւ մենակ չթողնել լեռնահայությանը։ Նժդեհը եւ մտավորական է, եւ զինվորական է, եւ քաղաքական գործիչ է։ Ու ամենակարևորը, նա շատ ճիշտ է կարողանում գնահատել մեր ժողովրդապատմության առանձնահատուկ դրվագները եւ ժամանակին ճիշտ քայլեր իրականացնել։ Հեռանալով երկրից Նժդեհը ամնում ձեռնամուխ է լինում ցեղակրոն շարժման ծավալմանը, երկրի հայաշատ վայրերում ցեղակրոն ուղտեր հիմնելով։ Մեծ զորավարը մահանում է խորհրդային բանտում 1955 թվականին, իսկ 1983 թվականին նրա աճյունը քախնի բերվել է Հայաստան եւ ամփոփվել հայրենի հողում։ Նա միշտ հայտարարում էր, որ հարկավոր է մեռնել ապրելու եւ ապրեցնելու համար եւ ոչ թե ապրել մեռնելու համար։ Նժդեհը մեր պատմության այն եզակի դեմքերից է, որի մեջ դեշտաշնակորեն միացուլվել են զինվորականն ու մտածողը, ազգային բարոյախոսն ու քաղաքական գործիչը, եւ որն իր հիրավի պատմաստեղծ կյանքով հաստատաբար դասվում է հայոց առաջնակույն մեծերի շարք։ Սեդա Հակոբյան, Նարեկ Սահակյան, ԿՊՄ-ի լրագիր։ Հրաչյա Աճարյանի մեծ լեզվաբանի թողած գիտական ժառանգությունն անգնահատելի եւ մեծ նշանակություն ունի ոչ միայն Հայաստանում, նաեւ ամբողջ աշխարհում։ Անվանի լեզվաբանի 135-ամյակին նվիրված մայիսի 5-ին եւ 6-ին անցկացած գիտաժողովը կազմակերպել էր Գյումրու պետական մանկավարժականի սիյուտի լեզվի ամբիոնը։ Գիտաժողովին մասնակցել է նաեւ իմ գործընկեր Լիլիթ Թովմասյանը։ Հրաչյա Աճարյան լեզվաբանի թողած գիտական ժառանգությունն ու անգնահատելի արժեքը կարևորելու եւս մեկ անգամ հիշելու եւ հպարտանալու նպատակով Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում մայիսի 5-ին եւ 6-ին անցկացվեց հանրապետական գիտաժողով նվիրված մեծանուն գիտնականի 135-ամյակին։ Աճարյանն այն մեծությունն է, ում գլուխը իսկապես թումանյանական բնութագրման բասած երևում է ամեն աշխարից եւ պսակելով նրան հայ ժողովուրդը առաջին հերթին իրեն է պսակում, հայ ոգու, հայ հանճարի հաղթանակն է տոնում։ Մեծ լեզվաբանի թողած ժառանգությունն անգնահատելի է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում։ Արմատական եւ անձնանունների բառարաններ, թարգմանական ու մատենագիտական աշխատանքներ, ուսումնասիրություններ հայ ժողովրդի քաղաքանության եւ պատմության մասին։ Աճարյանի հետազոտություններն իրենց գիտական նորարարությամբ մնում են անկրկնելի ու չգերազանցված, որոնք նոր հարթության վրա բարձրացրեցին լեզվաբանությունն Հայաստանում։ Այնինչ արենու թողել է Հրաչյա Աճարյանը, հնարավոր չէ կատարել լեզվաբանների մի ամբողջ բանակով։ Եվ ինչ լեզվաբան, հայ լեզվաբան, հայագետ, ինչ հարցում է փորձի ուսումնասիրություններ կատարել, անպայման կշփվի ու կառնչվի։ Հրաչյա Աճարյանը ծնվել է 1876-ին Պոլսում կոշկակարի ընտանիքում, սովորել է նախ ծննդավայրի կենտրոնական վարժարանում, հետո մեկնել Փարիզ բարձրագույն կրթություն ստացել Սորբոնի համալսարանում, աշակերտելով Անտուան Մեյեին։ 1897-ին ընտրվում է Փարիզի լեզվաբանական ընկերության անդամ, համաշխարհային հռչակի տեր հայագետ լեզվաբանն ուսանողական տարիներին Փարիզում ստիպված է եղել հանապազորիա համեստ ապրուստը հոգալու համար աշխատել լրագրավաճառ, վագոններ լվացող, իսկ անուն բարեգործության հնավաճառին 20 ֆրանկով վաճառել է իր անկողինը, երկար ժամանակ քնել խցի քարե հատակին, որպես բարձ գործածելով գրքերը։ Բայց դժվարություններն այսքանով չեն ավարտվում։ 1937 թվականը չի շրջանցում նաև Աճարյանին։ Հրաչյա Աճարյանի դեմ հարուցում է քրեական գործ, ուղակվում անգլիական հետազոտությանը որպես իրազեկող եւ որպես թարգմանիչ աշխատակցելու մեղադրանքով։ Ըստ այդ տեղեկանքի, Աճարյանը թունդ ազգայնամոլ է, անգլիացեր, հակահեղափոխական, ով Հայաստանի ազատագրումը պատկերացնում է սոսկ անգլիական գերիշխանության ներքո։ Պահպանվել են իր գրքերը թե ոչ, բանտարկությունից դուրս գալուց հետո առաջին հարցն է, որ տվել է Աճարյանն իր կնոջը, իսկ պահպանված ապակի տիպ ձեռագրերը գիտաժողովի ընթացքում ցուցադրվում էին մանկավարժականում։ Աճարյանի դիտանական աշխատասիրությունը լեզվաբանության հարցերին այնպիսի պատասխաններ է տվել, որ հետագա ուսումնասիրողները միայն փոքրիկ շտկումներ են արել։ Աճարյանը բազմաթիվ հարցերի այնպիսի պատասխան է տվել, որ հետագա բոլոր գիտնականները պարզապես փոքրիկ շտկումներ են արել։ Ասենք Աճարյանը ստուգաբանել է շուրջ 10,000 բառ, հետո պարզել է, որ 10,000 ելք։
Հանրապետական գիտաժողովի լիագումար նիստում ապագա լեզվաբանները ցանոթացան հայագետի անցած ուղին ու նրա թողած գոհարներին, իսկ երկորյա նիստերի ընթացքում իրենց գիտական զեկուցումները Հայաստանի անվանի գիտնականներից ու վաստակաշատ դասախոսներից բացի ներկայացրեցին նաև Երևանի պետական և մանկավարժական համալսարանների, Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի, Վանաձորի և Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտների երիտասարդ պատվիրակները, որոնց մասնակցությունն ըստ կազմակերպիչների առավել կարևոր է նմանատիպ միջոցառումներին։ Հաղորդել այդ սերը հայրենիի նկատմամբ, երկրի նկատմամբ, հայրենի գիտության նկատմամբ, հայրենի լեզվի նկատմամբ, ժամանակակից աշխարհի այս մարտահրավերների մեջ, ես ում եմ շատ կարևոր է, մենք այլ ճանապարհ չունենք։ Երեք տասնյակի հասնող գիտական զեկուցումները շուտով կտպագրվեն առանձին ժողովածույում, որը կամբողջացնի երկորյա գիտաժողովի աշխատանքները։ Լիլիթ Թովմասյան, Նարեկ Սահակյան, ԿՊՄ-ի լրագիր։ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ֆիզիկասիրական ամբիոնի ուսանողները իրենց ուսանողական պրակտիկան անցկացնելով դպրոցներում ակտիվացնում են Գյումրու սպորտային կյանքը։ Կազմակերպելով բազմաթիվ մրցույթներ և սպորտնանդիաներ, հեշտականը մայիսի 4-ին էր։ Գյումրի պետական մանկավարժական ինստիտուտում մայիսի 5-ից սկսվել են դիմորդների փաստաթղթերի ընդունելությունը։ Այս տարի մանկավարժականի ավանդական բաժիններին կավելանան նաև սերվիս, ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկա, քարտեզագրություն և կադաստրային գործ մասնագիտությունները։ Այսքանն այս թողարկմանը։ Հիշեցնեմ, մեր տեսանյութերը նաև YouTube-ում են։ Ձեր կարծիքներ ու առաջարկությունները կարող եք տեղադրել մեր բլոգում։ Հասել անփոփոխ kpmstudio.blogspot.com։ Հաղթանակների մասին ու հաղթական ոգով մեր տեսանյութերին սպասեք նաև հաջորդ կիրակի։ Ցտեսություն։